բացակայությունների վերաբերում, եթե չեմ սխալվում, 90 օր, 75 աշխատանքային, 75 աշխատանքային օր բացակայելու դեպքում երեխան դուրս է մնում մանկապարտեզից, ավելին դժգոհությունը գալիս է այնտեղից, որ բժշկի թուղթը չի անցնում եւ այդ բացակայությունները հաշվի են առնվում, որքանով է խելամիտ այդ ժամկետը հաշվի առնելու, որ փոքրիկները ավելի հաճախ են հիվանդանում։ Գիտեք, ցանկացած հարց ունի տարբեր կողմեր, դուք հիմա իրավիճակին նայում եք այդ երեխայի եւ նրա ծնողի դիրքից։ Ես էլ կարծում եմ, որ այդ իրավիճակին կարելի է նաև նայել մյուս երեխայի դիրքից, որը սպասում է մանկապարտեզ գնալու իր հերթին։ Իսկ Երևանում մենք ունենք 10,000-ից ավելի երեխաներ, որոնք սպասում են, որ գա մանկապարտեզ գնալու իրենց հերթը, քանի որ նախադպրոցական հաստատությունների ու տեղերի թիվը բավարար չի բոլորին ընդունելու։ Եվ ունենում ենք իրավիճակ, որ կան երեխաներ, որոնք փաստացին ընդգրկված են ծառայության մեջ, բայց չեն գնում, եւ կան երեխաներ, որոնք չեն կարողանում ընդգրկվել։ Հետեւաբար այստեղ, որ որոշակի կարգավորում պետք է լինի, ինձ համար ակնհայտ է, բայց մենք ստացել ենք տարբեր նաեւ առաջարկներ, եւ այս պահին առողջապահության նախարարության հետ քննարկում ենք առողջական խնդիրների պատճառով տարբեր վարակիչ հիվանդությունների ժամանակ, եթե կա կարանտինային ժամանակահատված, որի պայմաններում երեխան ուղղակի չի կարող հաճախել մանկապարտեզ, այս ժամանակահատվածը այդ հատվածում հաշվի չառնելու մասով։ Առողջապահության նախարարությունից արդեն ստացել ենք առաջարկները, թե որ վարակիչ հիվանդությունների պարագայում է, որ կարող է այս մոտեցումը գործել, եւ առաջիկայում կարգում այդ փոփոխությունը կարվի, որպեսզի զուտ նման ուրեմն խնդիրների պատճառով, որ մենք գիտենք, որ հատկապես այդ տարիքում երեխաների մոտ լինում են, եւ դա նաեւ իմունիտետի ձևավորման գործընթացի մաս է, որ սա հաշվի առնենք ընդունելության կարգում։ Մյուս հարցը դժգոհությունները աշխատաժամանակի հետ է կապված, մասնարարպես երեխաներին ավելի վաղ են տանում տուն, իսկ այն աշխատող մամաները, երբ փորձում են գոնե ժամը 5-ին գնալ երեխաներին վերցնել, արդեն ոչ մի երեխա մանկապարտեզում չի լինում։ Ավելին, նույնիսկ դասերակները նախատոնական օրերին, այսպես օրեր կան, հորդորում են ծնողներին 1 ժամ շուտ վերցնել։ Այս գործընթացը ո՞նց է կարգավորվում։ Գիտեք, օրենսդրական մասով այստեղ խնդիր չկա, որտեղ օրենսդրական մասով հստակ կարգավորված է եւ նույնիսկ տրված է հնարավորություն, որ նախադպրոցական հաստատությունները կարող են ունենալ ավելի երկարացված աշխատաժամանակով խմբեր, որոնք կգործեն նույնիսկ միջև 7.5 եւ ավել, հենց աշխատող ծնողներին աջակցության համար, որտեղ նախադպրոցական կրթությունը շատ կարեւոր է նաեւ հատկապես կանանց զբաղվածության խրախուսման որպես հնարավորություն եւ պայման։ Էնպես որ օրենսդրական մասով կարգավորումները տրված են, այստեղ ավելի շատ խոսքը վերաբերում է մեր տարածված պրակտիկային, եւ նաեւ հիմնականում այստեղ մենք կարիք ունենք հենց հաստատությունների մակարդակում ուղղակի այդ աշխատանքի կազմակերպման ձևերին ավելի ուշադիր լինել, եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպքով կարելի է այդ հարցը քննարկել տվյալ համայնքի մակարդակում, որտեղ հաստատությունները համայնքային են, ինչպես նշեցի, Երևան քաղաքում քաղաքապետարանի մակարդակում, մարզերում ամեն կոնկրետ համայնքային հաստատության դեպքում իրենց համայնքում, որպեսզի այս աշխատանքի կազմակերպման ռեժիմը համապատասխանի օրենսդրությանը։ Սա, կարծում եմ, հստակ պահանջ է, որը պետք է կատարվի, եւ այստեղ նաեւ կարծում եմ գործունենանելու տեսչական մարմինները։ Շատ լավ, եւ եթե կարելի նաեւ անդրադառնանք մանկապարտեզների տնօրենների հավաստագրման գործընթացին, ինչ փուլում ենք։ Սա մի գործընթաց է, որ մենք էլի համակարգում նոր ենք ներդնում, այսինքն գիտեք, որ մեզ մոտ գործում է հավաստագրման գործընթաց դպրոցների համար, նախնական միջին մասնագիտական հաստատությունների համար, եւ մենք օրենքի փոփոխությունից հետո նաեւ մանկապարտեզների տնօրենների համար սահմանել ենք հավաստագրման գործընթաց։ Սա մի փոքր այլ ձևաչափով է իրականացվելու, միայն թեստավորման միջոցով, այսինքն միայն գրավոր թեստ հանձնելու միջոցով կիրականացնենք հավաստագրումը, արդեն իսկ նախընթաց ամբողջ պրոցեսը արվել է, այսինքն երաշխավորվել են վերապատրաստող կազմակերպություններ, որոնք վերապատրաստել են այն մարդկանց, ովքեր ցանկություն ունեն հավաստագիր ունենալ, ունենք ավելի քան 400 հոգի, որոնք որ դիմել են նախադպրոցական հաստատության հավաստագրման գործընթացին մասնակցելու համար, եւ հոկտեմբերի ընթացքում արդեն ժամանակացույց
հարցը հրապարակված է, կանցկացվեն բուն հավաստագրման պրոցեսները, այսինքն թեստավորումը կարվի, որի արդյունքներով էլ արդեն ղեկավարման իրավունքը հավաստագիրը կտրվի այն անձանց, ովքեր կունենան համապատասխան արդյունք։ Կարծում ենք, որ սա կարևոր մեխանիզմ է ոլորտում էլի կառավարման որակը բարձրացնելու և մանկապարտեզի տնօրեն աշխատող մարդկանց համար որոշակի շարունակական մասնագիտական զարգացման հնարավորություն ստեղծելու համար։ Այս պահին նաև օրենքի փոփոխությունների նոր նախագիծ ենք շրջանառում, որտեղ նաև այս կառավարման մասով ավելի հստակեցումներ կլինեն։ Շնորհակալ եմ, մանկապարտեզների հետ կապված իմ հարցերը սպառվեցին, հարցեր մենք չունենք, դուք ավելացնել բան եք։ Ես մի կարևոր հանգամանք էլ մատնանշեմ, որ այս տարի օրենքի փոփոխությամբ մենք նաև դրել ենք մի կարևոր կարգավորում, որը ոլորտում տրանսպորտային ծառայությունների փոխհատուցման հնարավորությունն է, և սա շատ կարևոր եմ համարում, որովհետև հիմա մենք անընդհատ խոսում ենք նախադպրոցական հաստատությունների ցանցի ընդլայնման մասին, բայց պետք է հասկանանք նաև, որ ոչ միշտ է հատկապես գյուղական բնակավայրերում, որ այդ կադրերը հենց տեղում կան և կարող են ներգրավել աշխատանքում, և կարևոր է տրանսպորտային ծառայությունների փոխհատուցման հնարավորությունը, որպեսզի այլ բնակավայրից համապատասխան մասնագետները հնարավորություն ունենան գնալու և աշխատելու, և սա այս տարվա փոփոխություններից է, ներկայումս մենք կարգը մշակում ենք և կարծում եմ, որ կկարողանանք եկող տարվանից դա գործարկել։ Շնորհակալ եմ, ես ձեր